էլ եք աճում։ Դե գնացիք, լավ, գնացիք, գնացիք, անցիք, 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 անցի, անցի, պուճուլ ջան, պուճուլ ջան, անցի։ Միթիքա է, նայ, միթիքա։ Արի, այստեղից դուրս արի հիմա, տեսնեմ էս ինչ ա դասավորեմ, կեր, ջուր, ամանով ճաշիկը բերել եմ։ Ջան, օպ, կեր։ Մյուսն ուր ա, մյուսին կանչ թող ուտի, պուշս։ Ձեր համար եմ եփել, ահա, տեսեք, Լունտիկն էլ ա ուտում։ Մուլտիկ, այ Մուլտիկ։ Հեսա, կերակուր։ Պուպուշ, արի դու քո ճաշիկ եք կեր։ Իրենք իրենց չորն են ուտում, այդ չորի ձեր մոտ եկա, որ ուզես կուտես։ Հա, Լունտիկ։ Հիմա բոլորիդ հատիկ-հատիկ դասավորեմ, տեսնեմ ինչ եմ անում։ Երեք, երեք։ Այս փոքրիկ փոսիկը դու ես արել, հա։ Հա, արդեն դու տենց մեծ շունիկ ես, հա։ Հո, էդ կարգին։ Հա, նույնիսկ դե ձայներ էլ ես հանում։ Հաչալ էլ գիտես։ Հա։ Հա, եկեք։ Հա, փիսոներ ջան, հիմա կգամ նաև ձեր մոտ։ Կերեք, կերեք, սիրուններս։ Էստեղ եք դուք։ Հա։ Կերեք, սիրուններս։ Էս ինչ խառն են, ավռը։ Խելոք։ Հանգիստ թողեք որձուկին, եկեք։ Նրանք այսօր ստացան իրենց երկրորդ չափաբաժինը 14 օրանց ճիճվաթափի դեղի, այլևս ճիճվաթափված են։ Ժողովուրդ ջան, շատ եք հարցնում չորրորդ ձագի մասին։ Ինձ ասել են, որ տարել են պահելու։ Մնացած ինֆորմացիան ես չունեմ, ցավոք։ Նրանք գտնվում են դրսում։ Ես 24 ժամ չեմ կարող հսկել, թե ինչ է լինում, ով է տանում, ինչ նպատակով։ Անում եմ առանց այն էլ ավելին։ Ուրիշ ինֆորմացիա ես էլ չունեմ։ Ասեմ, լավ ես, արի։ Սամ ջան, գնա կեր։ Ապրի Սամը։ Հա, գնա ջուր։ Հիմա դուք էլ եկաք։ Բա այն վախկոտ, մյուս ինչի ես մնացել այն կողմը, արի, արի, հիմա բոլորի կերակրեմ։ Վախկոտ, այդտեղ եմ լցրել, արի կեր։ Բա սևուկ ջուրիկը խմեցիր, արի։ Նայել այնտեղ։ Խելոքս։ Իրանք էն կողմն են ուտում, քո ամանը այստեղ ա դրած, գնա կեր։ Գնա, գնա։ Գնա, սիրունս։ Քո սիրունությանը շատերը կնախանձեին, գնա։ Դե հաջողություն։ Արի, արի, սիրունս։ Հա, Սևո, համբերում։ Հա, լավ, կեր, մի թիթիզացի։ Նապո, հանգիստ ո։ Սիրունս, դու էլ։ Կեր, սիրունիկս, կեր։ Նորից նույն պատմությունն ու նույն խոսակցությունը։ Շունը պայծեզից դուրս չի գալի։ Տարեք կերակրեք, ես կերը կտամ, բայց այդ կողմ չեմ գա։ Հերթական նոր հայտնված շունը, որը հաչալով ինքնահաստատվում է։ Ես ինչ մեղք ունեմ, ասում է, այդ շունը էգ ա պարզվում ա, որձեր են գալիս, մուտքից դուրս չի գալի, ես ինչ անեմ։ Ասում է, փողը դու ես ստանում։ Ասի, ուրեմն գնացեք կպարզեք, եթե փողը ստանում են, ձեզ կրկնակի։ Եթե ինչ-որ տեղից տեսնեք, որ ես աշխատավարձ եմ ստանում, կամ էլ ասում է, գնացեք իրան, ասի իրան չէ, չստերջացված շունը, դիմեք համայնքապետարան, տանեն ստերջացնեն։ Իսկ այս շունը, խնդրեմ, հաչում է, որովհետև նոր շուն է։ Ասում ես, դիմեք համայնքապետարան, համայնքապետարանի անունը լսում եմ, միանգամից թողնում գնում եմ։ Ճիշտ է, անհատին ասում է՝ դու գնա, ես ինչի պիտի գնամ ասեմ, ինքներդ էլ գնացեք։ Ձեր մուտքում է, բողոքող դուք եք, դուք գնացեք։ Տիկնոջ պատասխանը ապշեցրեց, ասում եմ, փող չեմ ստանում ես դրա համար, ասում է, բա ինչի ես անում։ Ասի, դե կներեք, որ ձեզանից չեմ հարցրել, թե ինչի եմ կերակրում անտուն կենդանիներին։